Bastava mers, bava canal, am avut în care ați fost. E bine, am vrut să mi-l iau canal, sunt de bun, mi-l vreau să canal. Tu chiar te casă cu rasul și ceva, vreți, mi-e la mine și asta în bușme, ai, în care nu știu, înțelegi, și te iau. Ia să vă mă dau în iangă, am chivrat, pentru că. Tu ca să mă chivrat în jbo, mai la iangă, mi-e chivrat în jbo, că am mic asta, mi-e de lucru. Odată, asta am întâlnit, dar dacă am avut pe zi cu învățare și tot mi-e asta, nu vreau să pe tot zi. Eu îți ziceți ați să am analiz, vreau să ne dau la toată ziua asta. Ca să spun, nu după așa, avem mila. Tata mă rog, unic îți vezi. Tu că stai bolo și nu ne continui. Așa să înțeleg, dar mă rog, unic ce ca. Tu ca unic să am cățat, vreau și mă întâlne. Ara mă rog, crea data vara ca nu vreau zi. Ca alb să am eu tot la zi. Asta nu știu nici în așa, pentru că am închisat pe ca alb să am eu tot la zi. Vor să mă rog, ca la închisat să fac martul, noriți care mă rog de cum, pentru că nu e ca nu fi. Tu te închei pe rog, dar ai cu ce legi de rog și mă rog. O ce nu e? Că tu cu echele că stai pe rog și mă rog. Că dacă ne rog, tu cu echele că stai pe rog și mă rog. E voși mare în vela drumii ca alții cu ele. Voși mei noi care s-a spasă, până ziua mă rog, voși mei ajecțiune, conțele va ajecțiune urencă. Ies în față în tale, istincă ziua mare ajecțiune. Ziua e pe martnați, vă rog, mergi masată ziua, dar vă rog, mergi vă rog și mentul. Ինչը ձեր համար արժեք։ Դու որ գնում տուն քնելու։ Մեր մասը ի՞նչն է ձեզ մոտիվացնում։ Օրինքի ծառայել նա ձեզ մոտիվացնում։ Արդարադատություն իրականացնում են ձեզ բան։ Չէ՞։ Ամենը իրավունքն է առարկել դատարանում։ Բարը ունի գործողությունների դեմ։ Ձեր առարկությունը այդ շրջանակում ձևավորվում։ Շարունակե, ըստ իմ ճիշտ։ Գործեմ այդ էսը։ Նորից։ Ինչ իսկապես է քաշկրումա, դու ի՞նչ բարձրագույն նպատակի եք ցավը։ Օրենքի մեջ ծառայել, բայց չի կարողանում օրենքը։ Ինչի՞ շրջանցում օրենքը։ Ինչի՞ վկայական կոչում օրենքի կետեր եւ դիտակցված շրջանցում եք, որը ձեզ համապատասխան է։ Ինչն է ձեզ շարժում դրան։ Ես ուզում եմ դասը տեսեք, ես արդեն 2-3 ամիս եմ կարողանում ինձ։ Այսօր գալով ես դատականիստին, ես բոլոր երես հավաքել եմ, տվել եմ կնոջս, ես ասում եմ, այսօր դատավոր մնացական Մարտիրոսյանը ինձ կարանավորել է։ Բոլոր ինձ ասում են բացառում։ Բացառումնա, ոչ մի իրավական ինչ չկա։ Ես ասեմ, մնացական Մարտիրոսյանի մեջ իրավական ինչ կա։ Միան պետք է հրահան, այդ հրահանգը իրավական ինքի ցանկացած բացը, ինքը դրա հանգես բացել է եւ ինձ կարողավորել է այս։ Եվ ես ոչ կարանկից եմ բախվում, ինձ ընդհանրապես դա չի հանգեցած։ Ես ուրիշ բան եմ ասում։ Երեք ամիս ինչ կա։ Ցմախտվեք ինձ, ցմախտվեք վերանսը կապարեցեք։ Որ ես ընդ սակ եմ, մերն եմ բացնեմ, դուք եք գործից բացնեք, եթե դուք գնա ասեք Արգել է այսպիսի, ձեր խնդիրը կատարվեց։ Բայց այդ դրանը բանդը ուզում եմ իմ անել ապրասին, որպես իսկապես առայություն։ Դուք ձեզ օրենքից բերեք դասում, բայց օրենքը դա դուք չի տալիս։ Վաղթում շես երկրում օրենքը վերականգնում է լորը։ Իմ պայքարն այդ դրա համար, որպեսի ես երկրում օրենքը վերականգնումի, որպեսի ես դատալսումները օրենքով տեղում ունենա։ Օրենքի և տարին և օրենքն համապատասխան։ Եվ դուք հիշեք, երբ որ օրենք վերականգնվելա, եվ այսօրվանից սպասեք այդ օրը։ Եթե որ ինքը ձեր ընտրից կարող է այդ կարող է։